Spasek. Amen, amen, ասնձեզ, եթե ոչ հատ ընցորեն ու անկյալ երկին մերանույցի, իմ կրիայն կա, ապա եթե մերանույցի, բազում մարդյուր սարդեն, որ սիրես անձնյուր արձակերս նա, եվ որ ատյաս անձնյուր աշխարիս հայսնի, Իքյասն հավիտենական սպահեսես նա, եվ ոգտիս պաշտիցես կիտ եկես է, եվ ուր ես նման դեր պաշտոնյային կերծի, եթե ոգտիս պաշտիցես, պաշտեսես նա հայի, ոգործ մանգուսելոց Քրիստոս Աստված, Արահանգիստ և ողորմություն և մեզ մեղավորացը շնորհիա ստորգություն անձնում։ Եվ եվս հաղաղությանս տեր աղաչեստուկ, վասնանգությալով փոցն աղաչեստուկ ըսպրկիչն մեր Քրիստոս, զիզնոսա անդարձարստն դասեսը, եվս մեզ կեցուստը շտորի ողորմության յուրով, ամենակալ տեր աստված մեր կեցո և ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, Քրիստոս, որդի Աստծո անուխարգալի բարեմի, դրդահաքո արարչական սիրովը, իր հոգի հանդարան ծարայեսքով, եմ մարավան իր հոգի սին, էլ բայկյան Սոս, համբարձունյան գարուշ, Միթայլյան աշով, ուրադյան աթում, Գաբրիլյան սնբատ անունքով ա Միշյա հավորվեցի գալստյան արդկանության քով, առահարդյան մի ողորմության, խավության և թողության մերան, դասամորյան պայիցարացով ծրծուր տսկո հաճակով մեն բասում, զիտույես դեկ և առավեցյան մերություն, Հաղավության, եմ մեր տեր իսուս Քրիստոսը, թե մենան ուրանսել։